Ես ձեզ վստահ եմ, որ նման բան չկա։ Նրանք շատ մտերիմ ընկերներ են, արդեն մի քանի տարիներ շատ մտերիմ հարաբերությունա, որովհետև երևի բոլորը գիտեք, ուրեմն Կովալ Շալգազյանի հետ մենք որպես մարզպետներ նաև լուրջ ընկերություն ունենք մինչև այսօր, մեր երեխեք իրար հետ ընկերություն են անում, ժողովուրդ ջան, նման բան չկա, վստահեցնում եմ, որ չկա։ Ուրեմն դա ձեզանից ա գալիս, էլ ուրիշ ինչ-որ ձեզ հարց տվեցեք, ինձ եք հարց տալիս։ Այդ պահին իրար հետ չեն եղել։ Շատ լավ, ինքա էսա 15 րոպեից հետո տանը կլինի արդեն։ Սենսացիա ման մի արեք։ Իհարկե, ցույց տամ համարը։ Հիմա Սուրի Խաչատրյանը կգա ստեղ։ Մենք մտերիմներ ենք, եկելա։ Մենք մտերիմներ ենք, խնդրի չունի։ Ոչ, հաճախակապես։ Եղել է, բայց իրանք մտերիմ են երներ են, ի՞նչ կապ ունի։ Շատ լավ։ Ոնց է վիճակը։ Շատ լավ։ Հա, նորմալ, նորմալ։ Թե, թե, ոչ։